Слумовен це зураї з дуса, дуса. Та су плюса, плюса, чапу пульса, топи. Слумовен це зураї з дуса, дуса. Та су плюса, плюса, чапу пульса, топи. Barang zis sireli handisat esner. Yeterum noriz gıdık şovunu. Asol kara darmak noriz abaransin noroyi boğserin. Gelatsin karaç. Sabaransin noron kınıma geşere erazin galit seytumen. Hacortoru öngerineri eta kınım. Sabaransin noron öngeroçu goh goh asuma. Ахпер гидер ще танас баналу вера тан хасин гере капселеле мас махяй дебил асма бурангарс баналин корсна берен хеттан Сабаран синоро ина смен зи баров на хадасучун казме асма ну пагади Сноро кангана асма кани картошка уненк ту на асма ха асма демет памидоров дзавадах сарки утенк Sabaran sinoro nangenuma brabusita kura khuchuni smernuma Sabaran sinoro tagwet vobshem after of mutanga tsalum champai talu tsenelum after elektra kanuchun koruma khapma tagu vazina smagia da lechinai menak merna tesari negenas Sabaran sinoro nu kiavarti valo da sevana kisumen meshtegits etumen metses karmi japavelen askastum halala akhpera bajinen anum kesi iran kesumeran Գիշերը ժամը 12-ից հետո է Սաբարանցի նորոն լոդկով էթումը, Քյավարցի Վալոդի յանի ջուրը վեդրոներով վեկալում լծումը իրա երկրից։ Սաբարանցի նորոյի ավտոն ոպշում խազվում է, մի բանի քսվում է, տես խազ է էթում վրեն, հարևան ասմ ապեն նատ պչես կդզվի ոպշում, վերցում էթում նասոսը բերում կոխումը մաշկի մեջ, սկսում է պչել մեկր տղեն, ասմ էդ ինչ ես անում, ասմ պչում եմ, որ դզվի, ասմ պապխում չես գիշվել, ասմ էդ լուկը պագի սաղոթե էթում է մեջից Սաբարանցի նորոյի ատամը ցավում է, հեռախոսով նկարում է ու դալի տանում։ Սաբարանցի նորոն տղուետ նստեց շախմատ խաղալու ցալում, թակավորին ինֆակտը խփում է։ Սաբարանցի նորոյին ասում են անտառը տենում ես, ասում է չէ, ծառերը խանգարում են։ Սաբարանցի նորոն ընկերոջը ոչ մի գործ անում 50-50 իրար հետ աշխատում են էլի պապալամ։ Իս գործերը լավ է դառնում, որոշում են 70-70 աշխատեն։ Սաբարանցի նորոն ավտոյի վրա գազ անում է, Սարևան ասում է՝ գիտես չէ որ գազով քշելը ապասնի է։ Ասում է՝ դե որը տենցա, տենցա, սրանից հետո ավտո նստելուց դանակով կնստեմ ախպեր։ Արես նորոյի քունը փախնում է գիշերը հելում ընկնում է հետևից։ Սաբարանցի նորոն ուզում է ոչ մի կաշմար կինո նայի սարսափ ֆիլմ էլի չգիտի ինչ անի հելնում է կրիշ անտենեն թեքում է գերեզմաների կոմը Սնորոն իրան հայլում է շտենում առ ասում առ որը սրև ես գյադու դեմ չեսի շծանոտ հարատեն ասես որ դեմ տեսի առ ես որ դեմ տեսի որ դեմ տեսի մեկը ձենը տալի կնի գիշա որ դեմ տեսի ասմա որ դես տեսի ասմա այն որ Վարսավ իրանոցը Սաբարանցի նորոն գիշերը մատի վրա խաչ անում, որ առավոտը հիշի շուտ զարթնի։ Նորոն ոչմ կնգայդ կրված ալում չի խոսում հետ էլի թղթի վրա գրում է կնի կնձի առավոտը 7-ին կհանես, իսկ կնի կա առավոտ 7-ին ելնում է թղթի վրա գրում է 7-ն ահելի։ Սաբարանցի նորոն ոչմ գործից գալիս է տուն, մտնում է տուն, տենում է կնիկը տունը չի սեղանի վրա նա գրություն է գրած դրած։ Վերջում ես թուղթը կարդում ա վրեն գրած ալնում, ես գնացել եմ խանութ հաց առնեմ, ես ամի 10 րոպեից կգամ, վերջում ապալ-թապալ թղթի տակ ավելացնում ա դե ինձ էլ սիգարետ կբերես չէ մորանաս։ Այս նորոյի տղեն ոպշմ ասում է պապ ջան եթում եմ աղջիկ փախնեմ, ասում է գնա տղա ջան, եթում են ոպշմ ընկերներով բանով, եթում են հետ են գալի, ասում է հա տղա ջան չփախցրիր աղջկան, ասում է չէ պապ ջան, տղեքով շատ ենք մեջ աղջկան տեղ չելավ չբերինք հետներս։ Արմնա երկի չեթում աբարանում համեր գա տալի, մեկ աբարանցի նորոյին հարցնում ասում է կենթանի ձայնա չի, ասում է գժվել ես ինչ կենթանի մարդու ձայն աղբեր։ Այս նորոն էշին կորցնում ա ոպշմ Եթում աղբեր էսի անեի ան սաղտեղերը մանա գալի մեկ էլ տենում ամնած սիրար զույքը կայնաց էլ իրարը տտնս խատտված տագ աղջիկ ստղեն աղջկան ասում է գիտես սիրելիս աշքերիտ մեջ ամբողջ աշխարը տեսնում եմ Սնորով վրում ասում աղբեր ես ալը մետ նայ եշոսը տրանք չի երևում Արե Սաբարանցի նորոն մեկ էլ մետ չինացի իրար դեմ դիմաց են հելում ես նորոն երկար նայմ ասրա աշքերին նայմ նայմ ասնց ամ ասը տելետ մերնի կունը տանում է գնակեն ելեն չես մնացե Սաբարանցի նորոն ոպշմ ուրաց էլում է թումա շուկա
Ոչմ ախպերս խնձորն ատենում ասմը բարև, խնձոր տանձին ատենում բարև, տանձ ծիրանին ատենում բարև, ծիրան հասնումը խաղողին նարմը բարև ձեզ, բարև ձեզ. Այս նորոն կնգա խոպանից $100 փողա ուղարկում, նամակում գրումը, լսի աղջի, ինչ եղել, չի եղել, չգիտեմ են, 51 տաս Սաշիկին։ Այս Սաբարանցի նորոն էթումը թորան համար կոշիկ առնելու, նայմ նայմ ասմում նատ 6-րդ դասարանի երեխու համար կոշիկ տվեք, ես վաճարով ասմը, կներես կոնկրետ կարաս ասես, ասմը, ա, 6-ի բ Այս Սաբարանցի նորոյի շունը ոպշում չոլի մեջ ալնում, մանա գալի, ծառ աման գալի, ոլետը տակը ոպշում կարիքները հոգը, տենումը ծարջկը տակն անում։ Այս Սաբարանցի նորոն գժված լում էթումը վիվասել ասմը մեկը չտենամ կնգաս SMS կերեկե լավ։ Այս Սաբարանցի նորոն ոպշում երեխայի է ունենում, պրծնում ալլումը խոպան աղպեր, խոպանից հետը գալի տենումը կնիկ էլի հղի ասմը, չէ ասկս այ կնիկ, ես հիչ հաշիվը, ասմը դե որ մրսծրեցի կրկնվավ։ Այս նորոյի կնիկը պատերազմից հետ է գալի, հղի ալլում էլի, ես նորոն ասմը չջոգի, մեզ ինչ ա վիճակը կնիկ, ասմը հեջ սուս գերի եմ բերել ընդելից։ Այս նորոյի տղեն ոպշում պսակվումը, Սարսանիքից հետո մի երկու օր ասնում ես հարսին վեգալում են հետ են տանում։ Սաները ձոքան չբաֆրում ասում են, չէ ասկացանք էլի, տղա ջան, ես քեզ հետ բերեմ մեր աղջիկը։ Ասում են ձեր աղջիկը թոփլա։ Ես ասում եմ, այս 5-6 ամիսը հետ ընկերություն ես անում, չգիտեր որ թոփլա, ասում չէ, ես մտածում եմ ինքը ինքը խաղեր ա տալի։ Այս Սաբարանցի նորոյի թորը խեղդվելուց ալնում, հարևանը մի ձև փրկում ասրան, ոպշում, տանում ատուն, մեկ էլ նորոն գալիս ասրանց վրա կռիվ, ասում, արա ինչ ես ուզում ընձնից, աղպեր, ասում, թորանը փրկին, բերի մի բան էլեք եմ ունաթ ես գալ, ասում, թորանս բերիր ասկեցանք, պա կլխի կլխարկ ուրա։ Այս Սաբարանցի նորոյից հեռախոսի համար են հարցնում, հեռախոսը վերցում նայմա, թերթումը, էսյան, էյան, համարները, բան համարը չի կարում գտնի, ասմա, ախպեր համարը չեմ կարում գտնեմ, կլնի անունը տամ։ Ամյատ երեխը ոպշում գլխարկը թարվ դրած կազիրոկը հետև գալ է Սաբարանցի նորոյից դուրը ծեցում է, Սաբարանցի նորոն գալի գլազոկից նայմ, նայմ ասենցան, ակնի կլարի տունը ես չեմ ջոգում ես երեխին գալ է, սա թե գնում է։ Այս նորոյի տղեն ոպշում բանակից նամակ ա գրում, մամ ջան իմ մոտ սաղ կայֆոտ ա ոպշում, ասում ես ինչ անբաշար տղեք են ես սրանք, բան, ոչ մեկ նասկի լվել չգիտի, սաղի նասկիները ես եմ լվում։ Այս նորոյի տղեն ոպշում բանակից խաբար անում, ասում ա պապ ջան ինձ մի երկու պաշկա լուսկի կուղարկեք էլի, լուսկին էթում ասնում ատեղ մի ձև նա թերախոսը ճարում զանգում, ասում այ պապ, ասում ես լուսկի խես ուղարկել, ես չի վարում, մայր շուտ տղա ոս կարա չվարի, սաղ հատիկ հատիկ փորձեն որ ուղարկել եմ։ Այս Սաբարանցի նորոն իրա տղու հետ մարշուտքի մեջ են ելնում, պտի հասնեն արդեն իրաց կանգ առոտ տղեն, ասում պապ ասեմ կանգնի, ասում չէ չէ լետ ոտենան կվայմի պահի։ Արա գալիս ես հարևանը մտնում Սաբարանցի նորոյի գոմը, տենում ես կովի մի ոտը չկա, ասում նորո ես կովիտ մի ոտ ուրա, գրվել ես արա, բա կարողա գիտես մի աման խաշի իմար պտի սաղ կովը մորդեմ։ Սաբարանցի նորոյի թորը հայատը խաղալուց ալնում ձենա տալի, պապի, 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 ես նորոն գլուխը հանում, ասում հը, չեմ անում ընդե ինչ ասում, ասում չեմ լսում, սպասի հետ կանչեմ ասա։ Այս նորոյին ասում են հոգուց վախում ես, ասում դե նայաս քանի հոգի են։ Այս Սաբարանցի նորոյի տղեն ոպշում ռուսերեն հարցաթերթիկ ալ առասնելու ծլնում, գրած ալնում իմյա, արամ, ֆամիլիա, պետրոսյան, պոլ, մետլախ։ Սաբարանցի նորոն գալիս ատուն կնգան, ասում կնի քիչ էր մնում 07 ունենայինք, ասում այդ ոնց էլի լոտո ես առել, ասում չէ, ասում բա ոնց, ասում այս մեր արևան գագոն 07 էր լվում հայաթը, գնացի կայնեցի ասի գագո էդ 07 է կտաս ընձի, ասում մտացես մտացես երգար մտացես վրաց ասես չէ։ Այս Սաբարանցի նորոն էթում ա ստադիոն ֆուտբոլ նայելու, էդ տալպի մեջ մետ ծանոտ մարդ ա տենում նստասներից, ձեռով բարև ա տալի ու կուլտուրային զոհեթալով սկսում ա սաղին էրթով ձեռով բարև տալ։ Այս Սաբարանցի նորոյից դուրը ծեծում են ոպշում, ներսից գորում ա ով ա, ասում ա մենք ենք, դուրը բացում տենում ա իրանք չեն էլի դուրը փակում ա։ Այս նորոյից դուրը ծեծում են, ես նորոն ներսից ասում ով ա, ասում ա Ժան-Կլոդ Վան Դամն ա, ասում ա ես էդ դուրը բացի չորսիտ գլուխն է գջարդեմ արա։ Սաբարանցի նորոն մեկի դուրը ծեծելուց ալնում չեն կարում չորսոքով բաժնեն։
Ale zábaram si nonom vôzne a tenom asma vaj horos, ale pšak hrvac muk. Zábaram si nonom matno machanu, tas ma kenerek tortín čarže, asma volmek, asma jen idek házal drama noce. Zábaram si nonom sigaret arnum, celafóni cánum, prce nema mečiš čorsatý kánum, džartum kcuma. Tak len asma papchy hanec, iš džarte, cíš kceci, asma orra šľak odba zažigal, kec vorde pod idenem. Michoskové skane, čenk moranum bážan ortagervel, učenk moranum sechmel lajk. Like. Najev čenk moranum bážan ortagervel Facebookian, jev Instagramian, mer chmberin. Hádžo gucun. Mišno landipu.